Նայեք, ոնց որ նշեցի իմ խոսքի սկզբում, Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, այսինքն այլ պետություններում գտնվող տարածքներում, օրինակ Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրամիության անդամ պետություններում, Վրաստանում, Չինաստանում, գործընկեր երկրներում, որոնք կան, մեր հարաբերությունը կարգավորվում է մեր ներքին կոմունիկացիաների միջոցով, այսինքն մենք ասոցիացիայի շրջանակներում ունենք մեր ներքին կոմունիկացիան, մենք միմյանց հետ շփվում ենք, որը շատ արագացնում է աշխատանքը, այսինքն մենք ուղղակի իրանց ուղղորդում ենք խնդիրը, առաջադրանքը, որ ունենք այսպիսի խնդիր, այսպիսի առաջադրանք, օրինակ պարզել այս կազմակերպության վերաբերյալ տեղեկություն, թե կազմակերպությունը ով է հիմնադրել, ինչ վիճակում է, ֆինանսական արդյոք լավ վիճակում է, բարեվարք է թե ոչ եւ այլն։ Իրանք արդեն այդ շրջանակում առաջադրում են գին, ժամանակ ու այդ գործընթացը սկսում ենք, որը ներկայացնում ենք մեր գործընկերներին, հաճախորդներին։ Մենք հանդիսանում ենք, այսպես ասած, կոմունիկատոր, այսինքն մեր միջոցով մեր երկրում բնակվող ֆիզիկական անձինք եւ իրավաբանական անձինք հնարավորություն ունեն դուրս գալու դեպի այդ մեր նշած շուրջ 160 պետություններ, այսինքն դերի հետ կապված ցանկացած իրավական եւ անվտանգային հարաբերությունները մենք նրանց աջակցում ենք։